Պարոն Ծառուկյան, ձեր Նոյան տապանում քանի տեղ կա, բոլորը տեղավորվել են արդեն։ Գամ առաջ, Ոնց ասեք, լսում եմ ձեզ, ասեք, ահա։ Ես մենակ խնդրում եմ, հերթ ու ամեն մեկը մի հատ հարց տվեք, ահա։ Առաջին ով ա տալու։ Լավ, երեխեք կլինի, ես կոորդինացնեմ, լավ։ Անի Գևորգյան։ Պարոն Ծառուկյան, դուք նախ ցուցակի հետ կապված, հա, որոշակիություն չկա, առաջ, երկրորդ, երրորդ համարների հետ կապված ովքեր են, եւ դուք ասացիք, որ չեք միանա, այսպես միասնական ընդդիմություն չի ձևավորվի, դուք չեք միանա, եթե Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը որպես վարչապետ լինի, բայց օրինակ Անդրանիկ Թևանյանի ներկայությունը ձեր ծրագրի շուրջ մարդկանց մոտ կասկածներ է առաջացրել։ Ուրեմն Անդրանիկ Թևանյանը վաղուց Քոչարյանի թիմից դուրս է եկել, մանդատը դրել էր իր համար, կուսակցություն էր ստեղծել, կարող եք այդ հարցը Անդրանիկին տալ, եւ ես նայել եմ, որ այսօր այդ մարդը լիարժեք իր գաղափարը, իր թիմը, իր մոտեցումը, որը հոգեհարազատ տեղ է, հրավիրել եմ, խոսել ենք, եւ լիարժեք այդ մարդը կոալիցիա էլ չի կազմել, այլ եկել է հանուն այս վիճակից դուրս գալու համար։ Ես ասեմ, այսօր մարդ չկա, որ մենակ կամ մի կուսակցություն կարող է այս խնդիրը կարգավորի։ Այսօր հիմնական խնդիրը պետք է միավորվեն բոլոր իրար հետ։ Մեր ժողովրդի վիճակը այսօր երբեք այդպես չի եղել։ Դուրս եկեք դուրս, ամբողջ աշխարհի հայությունը խեղճացած, կոտրված, ընկճված, մտքերի մեջ է։ Այսօր կուսակցական հասկացությունը պետք է մոռանանք։ Պետք է լինի ազգովի, իրար կողք անը, ես ասենք թե ինչքան որ մարդկանց հրավիրել եմ, բան իմաց, որը ղեկավար ա եղել, որը արտ ոլորտի պատասխանատու եղել, իրենք ասում են, որ մեզ պաշտոն պետք չի, մենք պաշտոնի համար չենք եկել։ Եկել ենք մեր պետության, մեր ժողովրդի համար։ Մանդատի համար, որ ասել եմ, կան, ասենք, դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկներ, տնտեսագետներ, տարբեր պատասխանատուներ, պարոն Ծառուկյան, մենք ժողովրդին խոսք ենք տվել, որ մենք չենք եկել մանդատի համար, դրա համար մեր ցուցակը քաղաքական, ասենք, իմ թիմակիցներն են դրել, բայց մեր մոտ, ասենք, թե շատ պատրաստված, բանիմաց, խելացի, սրտացավ մարդիկ կան, որ հասկացել են, որ այսօր պետք է ազգը միավորվի, նստելով չի լինում, որ այս վիճակից մենք դուրս գանք։ Տեսեք, ձեր շանսերը, ձեր առաջին երեք համարը չասացիք։ Ինչ ասեմ առաջի։ Ցուցակը, ցուցակի։ Առաջին երեք համարը, առաջինը ես եմ, երկրորդը Թևանյանն է, Լուիզան, Լուիզանը։ Անընդհատ Իվետա, Իվետա պետք է փոխենք, չէ՞ կարգավիճակը մի քիչ։ Դեռ երիտասարդ է, ժամանակ։ Երիտասարդ է, բայց ժողովուրդը հոգնում առ ամեն անգամ նույնը տեսնելու։ Պետք է փոփոխենք, հնարավորություն տանք։ Ես նորից եմ ձեզ ասում, ժողովուրդ, դուք էլ եք հայ, այս երկրում ապրում եք, բոլորս էլ ուզում ենք լավ ապրենք։ Հիմնական խնդիրը ձեզ ասեմ, ինչ ասում եմ, դրա պատասխանատուն եմ ես, որ անպայման ցանկացած ոլորտ, ով պետք է ղեկավարի, ով կազմակերպի, նա պետք է փորձառու լինի, փորձ ունենա, արդյունք ցույց տված լինի, կապ չունի կուսակցական պատկանելություն, կապ չունի ազգանունը, մարդը պետք է այդ ոլորտում աշխատի։ Վահե ջան, մի րոպե, Զարուհու հարցներ էլի։ Բայ արդեն երկրորդ ես տալի։ Ասա։ Պարոն Ծառուկյան։ Զար ջան, կներես։ Տեսեք, այսինքն վստահ ասում եք, որ ձեր գերնպատակը անկախ ամեն ինչից Նիկոլ Փաշինյանի հեռացումն է եւ խոստանում եք, որ ոչ մի պարագայում զադնի չեք դնելու։ Ես մի հատ վայ ամենայն բանը լրագրողներից, որ ասենք թե թունդ էլի ուժեղ, չէ, ես տնում ես քեզ թունդ կարգին սիմպաթիստի տղեց Վայ ջան, հա, Ստեղ ասեք, ստեղ ասեք։ Վայ ջան, հիմնականը այսօր ինչ որ կա, ինչ որ ասել եմ, որցե մեկը չի կարա ասի, բան եմ ասել, խոստացել եմ, չեմ արել։ Չի կարա լինի։ Էլ ասենք թե ես ասենք թե ինչ զարնի դնել։ Ես կարող եմ երկրից ուզում եմ թողեմ գնամ, կամ իմ երեխերքին թողեմ վատ վիճակում, որ իր հոր փոխարեն ամաչեն, կամ իմ թիմը այսքան հավաքված, այսօր շրջում եմ հանրապետության մեկ, ժողովուրդը ասենք թե գոշնակալ ու բոլորին ասում եմ, ես ինչ ասել արել եմ։ Ասում են այո, դու ինչ խոսք ասել ես, տեր ես կանգնել։ Ձեր որդին հետախուզման մեջ է։ Վահե ջան, լավ, Դա, վայ, արդեն երրորդը ասեցի։ Պարոն Ծառուկյան, պարոն Ծառուկյան, ասում եք նոր ուժերի հետ համագործակցել, անուններ կնշեք այդ նոր ուժերի անունները եւ Այսինքն նոր ուժերը ո՞րն են։ Ասացիք նոր ուժերի հետ ենք պատրաստում, հների հետ չենք համագործակցելու։ Ուրեմն ես ասում եմ հինը եւ ներկան, մնացածը ամեն ինչ հնարավոր է քննարկելու, եթե մեր ծրագիրը կընդունեն, որը կընդունվի այսօր առաջարկ, որը առաջարկ Հայաստանին ծրագիրը, դա ժողովուրդն է գրել, որը մենք դա ասենք ոչ թե կաբինետում դրած լուրջ դեմքերով գրել են, այլ հանդիպել են ժողովրդի հետ, քննարկել են խնդիրը, պրոբլեմը, դարդ ու ցավը, որը անեն, որ այս մարդը կարողանա իր կյանքը ապահով դարձնի։ Գրել է, մենք էլ լավ մասնագետներ կարծել ենք, պետք է դա իրականացնենք, որ լավ Ծառուկյանը այսօր ոչ մի բանի կարիք չունի, ժողովուրդ։ Կարա իրա մինչև իրա թոռներն էլ խորը ծերություն վայելեն, ապրեն, բայց այս մարդը մեզ երկում սիրտս ցավում է։ Բա հիմա տեսնում ենք սիրտ ցավացողների, մի վայրկյան, էլի, տեսնում ենք սիրտ ցավացողներ կան, որոնք մտել են ընտրարշավի մեջ եւ արդեն իսկ նրանց նկատմամբ տարբեր այսպես դրվագներ կան, քրեակատարողական հիմնարկներում են հայտնվում։ Հիմա այս ԶԱԴՆԻ համատեքստում չեք վախենում, չեք վախենում, որ այո, իշխանության այս Բանը ոնց էր, հասկացա։ Զարուհի։ Զարուհի, դու Ծառուկյանի մասին լսել ես։ Հարց եմ տալի քեզ, լսել ես։ Ծառուկյանի։ Ծառուկյանը, որ 2020 թվականին հավաքեց, խորհրդի նիստ հրավիրեց ու հայտարարեց. ժողովուրդ, այսօր 4 ամիս է մնացել, որ մենք խնդիրներ ենք ունենալու, զոհեր ենք տալու, Ղարաբաղը հանձնելու ենք։ Միակ առաջինը Ծառուկյանն ասել, ոչ դուք հաշվարակ լրագրողներով, ոչ ժողովուրդը, ոչ ընդդիմությունը, ոչ էլ պետությունը։ Հիմա չեք վախենում ձեզ թիրախավորեն։ Ախ դու անկապ, Զարուհի, անկապ հարց ես տալի։ Վախեցող մարդը գնաց մինչև վերջ ասեց, դատարանից էլ դուր գնաց, չեմ գնացել դատարան, գնացել եմ անվտանգության շենքի մոտ, ասել եմ դռները բացեք, եկել եմ, եթե ինձ պետք է ձերբակալեք, ձերբակալեք։ Ես ինչ որ ասեմ, ու ես ասել եմ հունիսին, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբերին եղել է պատերազմը։ Դե տեղյակ չես դու։ Պարոն Ծառուկյան, Տեղյակ չես։ Պարոն Ծառուկյան, խնդրում եմ ասեք, դուք ասում եք, որ Ռոբերտ Քոչարյանին կոալիցիա ձևավորելու համար ձեր ձայները, եթե անցնեք խորհրդարան, չեք տա։ Խնդրում, չէ, Եթե Քոչարյանը լին կարելի է, հա, եթե Քոչարյանը թեկնածությունը վարչապետի, վարչապետի, եթե հարցը լինի, որ Քոչարյանը հիմա կբացատրեք ինչու, որովհետև կարելի է հարցս վերջացնել, Խնդրեմ, խնդրեմ։ Որովհետև ձեր հարստության, այսպես ասած, ոսկե տարիները հենց Քոչարյանի իշխանության օրոք է եղել։ Ձեր թիմում շատ մարդիկ կան, որոնք Քոչարյանի հետ նախորդ դաշինքից են եկել։ Ձեր անունը շատ երկար տարիներ Քոչարյանի հետ են կապել։ Եվ մարտի 1-ից հետո եւ նրա իշխանությունից հեռանալուց հետո դուք նրա, այսպես ասած, գլխավոր հենարաններից մեկն եք շարունակել համարվել։ Ձեր անունը միշտ կապվել է նրա հետ։ Աղջիկ ջան, դուք եք կապում։ Կասեք, չէ, Ներողություն, ասեմ, սա ինչն է խնդիրը, որ հիմա չեք ուզում Քոչարյանի ղեկավարած ժամանակ։ Եվ նաև խնդրում եմ իշխանության դեպքում, այսօրվա իշխանության ինչու նրան չեք ուզում։ Քոչարյանի իշխանության ժամանակ հարաբերություն եղել է, երա եղբայր իմ գործընկերն ա եղել, բայց երբեք ու երբեք Ծառուկյանը ոչ մի բան թույլ չտվի, օգտվելով առիթից։ Կան հարկայինի նախարարներ իրա օրոք, կարաս հարցնես, որ եթե ստուգում ա եղել, որ մի բան ճիշտ չի եղել, ես ասեմ կրկնակի վճարենք, հանկարծ ինքը չիմանա։ Ու ինքը այն մարդ չի, որ թույլ տար կամ եսին որ մի արտոնություն հարցնի։ Ծառուկյանը զրոյից սկսած կա, ոնց եմ 3000 ռուբլի նվաստակել, ինչ եմ արել, ինչով եմ զբաղվել, որ այդ դառել է 100,000, որը սունկ եմ աճեցրել, 500 քառակուսի, կիլոն 12,000 ռուբլի վաճառել եմ եւ առաջի պարտիայից ստացել եմ 100,000 ռուբլի։ Անմիջապես բացել եմ 4-հատ սնկանոց, ստացել եմ 400,000։ Դրանց դրել եմ օղու արտադրություն, կալգոտկի արտադրություն, կոշկի արտադրություն, զարգացել եմ, իմ ճակատը բարձ է, մաքուր եմ, արդար եմ, քրտինքով ստեղծած, որևէ մի հարամ բան չունեմ, չեմ արել։ Լավ, հիմա ինչու չեք ուզում նրան ձայն, չէ, ձայն ինքը, ներողություն, ասեմ, այսօր լիարժեք ինքը ինչ որ պետք է Ղարաբաղը ստեղել, արդեն ժողովուրդը տես, Իվետա, ինխի չեմ գրել առաջի կինը։ Մարդիկ հոգնել են, հարկ է նորություն, նորը պետք է լինի։ Ինչ։ Էլի խնդրում եմ, էլի պարոն Ծառուկյանին հարց։ Ես պատասխանեցի։ Խնդրում, չէ, ի՞նչն է խնդիրը, այսինքն միայն ինքը իր արել է, արդեն թող ինքը հանգստանա, նոր դեմքեր լինեն, նոր մոտեցում լինեն։ Սամվել Կարապետյանի դեպքում, օրինակ, Մագացուն, Մեր անունն էլ ա կրկնվում այնտեղ, պարոն Ծառուկյան։ Մեր անունն էլ կարեք չգրեք ցուցակում։ Կարամ դուրս գամ, եթե ես դա խանգարեմ, ես դրանով չեմ ապրեմ, տղա։ Ես կարամ ես, ես ներողություն։ Մի հարց տամ, էլի, ես հակատա։ Եղբայր, դու ես տուժելու, դա քո երեխեն։ Ծառուկյան այսօր կայացած մարդը, ունևոր մարդը, հարգանք ունեցող աշխարհում է։ Սա ազդեցիկ մարդկանց հետ շփվում եմ։ Իմ ուզածը, որ իմ երկիրը, մեր երեխաները ապահովված լինեն, խեղճացած բան չկա։ Վահե ջան, այսօր Ծառուկյանը մեծ պրոյեկտի տակ ա մտել, որ ասենք թե մեր հայություն այսօր ասելու բան չունես, դու զգաս աշխարհ, հայ ես, Հասկանում ես, ասելու բան, գլուխդ կախես, ներողություն, գլուխդ կախես ման գալու։ Ես մտածելով, որ հայ մենք աշխարհին ասելու բան ենք, Քրիստոսի արձան եմ կառուցում, ամենա, որ գոնե մեր հայերը աշխարհում մեկ, որ մենք ասենք մենք հայ ենք, առաջի քրիստոնյա ազգն ենք, որ մենք դրանով գոնե ասելու բան ունենք, ճանաչում։ Տեղադրելու, թույլ կտան տեղադրել, մեկ էլ հարկային ինչ ճնշումներ կա, թե չէ, գիտեմ որ ճնշումներ կա։ Ես նորից եմ ասում, դա ես բանի տեղ չեմ ուզում, ձեր ցավը տանեմ, գործը արդար է, ես լիարժեք պարհանգիստ քնում եմ, ոչ մի ինչ որ ինչ էլ որ լինի, մեկը պարզվելու է, լրիվ դսվելու է, խնդիր չունեմ։ 27 թվականին։ Պիտի ձեր թեկնածուի անունը կասեք, եթե դուք չեք ասում, ես 4-ից 2-ինը փորձեմ ասել։ Մարտուն Գրիգորյան, Անդրանիկ Թևանյան, բացառում ենք։ Երկուսն էլ բացառված են, օրես։ Դուք կասեք ովքեր են։ Հիմա դուք ասեցիք, վերջում կասեք, հիմա ովքեր են։ Պարոն Ծառուկյան, մի հարց։ Ասա եղբայր։ Այսօր իշխանությունները հայտարարում են, որ անհամատեղելիության դեպքում իրենք կորոշեն ինչ անել, դուրս գալ ԵԱՏՄ-ից, թե ոչ։ Այո։ Այսինքն թե ոչը, Այո։ Եվրամիություն կամ ԵԱՏՄ, որպես գործարար։ Այո։ Ինչ ազդեցություն կլինի Հայաստանի վրա ԵԱՏՄ-ից դուրս գալու դեպքում։ Եղբայր ջան, ես ոչ թե գործարար պատասխանեմ, ես որպես քաղաքացի պատասխանեմ, եղբայր ջան։ Այսօր ամենակարևորը բոլորդ էլ պետք է գիտակցեք, հասկանաք, որ ասենք թե Ռուսաստանը 100 տարվա մեր գործընկերն է, դաշնակիցն է։ Մենք ունենք 3 միլիոն հայություն, որ այնտեղ ապրում են։ Հայաստան ամսական գալիս է 180 միլիոն տրանսֆեր։ Մենք ունենք այնտեղ 3 միլիոն հայություն, որ այդ գումարը գալիս է եւ մեր ամբողջ արտադրած, ստեղծած, մշակածը Ռուսաստան է գնում, որ փակվեց։ Ռուսաստանից էլ 500 հազար հայ, որոնք գրանցում չունեն, եկան Հայաստան։ Ի՞նչ է կատարվելու։ Գազի գինը եթե դառավ 800 դոլար, ի՞նչ է կատարվելու։ Ինչ շուկայում, ձեր ցավը տանեմ, ախ մարդիկ։ Ով? Եվրոպա։ Ասող ով է, կարավ իմանալ։ Ցավը տանեմ, հələ թող մի հատ տանեն, էլ մի մեքենա թող ապրան տան։ Ախ, ասելով չի։ Այսօր իշխանությունը ասում է, մենք խաղաղություն ենք բերել։ Ժողովուրդ ջան, ասում է սեպտեմբերին պատերազմ ա լինել։ Պարոն Ծառուկյան, տնտեսական թեման շարունակենք։ Պատերազմի դռները մենք պետք է փակենք, արուն ոչ մեկ չի ուզում, բայց պետք է լինի խաղաղությունը երաշխավորած, որ 5-6 պետություն պետք է երաշխավորեն, մենք պատերազմ չենք ուզում, մենք դռները փակում ենք պատերազմի Ո՞ր պետություններն են, պարոն Ծառուկյան, այդ 5-6-ը։ Ռուսաստան, Ամերիկա, Չինաստան, որոնք ասենք թե նախ երեքը ամենակարող պետք է լինեն։ Պարտադիր։ Կարծում եք, որ նրանք կարող են Հայաստանի անվտանգության համար երաշխավորելու անվտանգությունը, նույն սեղանի շուրջ նստել, բանակցել Այո, և հիմա սա լինել երաշխավոր։ կարգավորվի շուտով, մի մինչև ամսի վերջ կարգավորվեն, ամեն ինչ իր տեղը կգա, տեսնում եք ինչ է կատարվում։ Կարծում եք իշխանությունը պարտվելու է, ոչ մի հնարավորություն չունի հաղթելու։ Ես դες բան ասել եմ։ Չէ, ասում եմ, կարծում եք այդպես։ Ես չեմ կարծում, դուք ձեզ ու ձեզ որոշում եք, ասում եք։ Ժողովրդի ցավը տանեմ, ոնց իրենց ձեռնատու է, ես ժողովրդին ասել եմ, ինձ ձեն էլ տա շնորհակալություն եմ հայտնելու, ասեմ ապրեք։ Ձեն էլ չտա, ասեմ ժողովուրդ ջան, քու ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Ում ընտրել ես գնա իրանից պանջի, իմ խիղճը հանգիստ, կեթամ իմ գործերով կզբաղվեմ։ Գիշերը անհանգիստ չեմ քնի, որտեւ ես ասել եմ, ներկայացրել եմ, բացատրել եմ։ Պարոն Ծառուկյան, ձեզ պարտադրել են մտնել ընտրական գործընթացի մեջ։ Իշխանությունն ասում է, օրինակ, շատերին գործարարներին, որոնք մասնակցում են, պարտադրել են։ Ո՞վ Ձեզ ասում։ պարտադրել են Ո՞վ իշխանական տեսակետ։ Ձեզ ինչ որ մեկը, ինչ որ տեղից, ինչ որ երկրից պարտադրել են։ Հակառակը չեն ցանկանում, որ ես մասնակցեմ, բայց ես մասնակցում եմ։ Ո՞ր դեպքում կհրաժարվեք քաղաքականությունից ընդհանրապես, պարոն Ծառուկյան։ Ախպեր, եթե ամեն ինչ ընտիր լինի, հենց եթե նորմալ զարգացավ, ես կարող հանգիստ իմ կյանքը վայելեմ այդ, ես ամեն ինչի տեր մարդ եմ, իմ ուզածը, իմ ժողովուրդը, Դե դրա համար իմ երեխաները, ամեն ինչի բարեկեց Ինչն է պետք, որ ձեզ մտել է քաղաքականություն։ Պետք է, որ քո պես մարդը, որ չնեղվի, դու կարողանաս քո ընտանիքը պահել, ոչ թե մարդկանց վրա շարժուր անես, որ քեզ վճարեն, է տեսնում։ Ասա, բա չի գալի, բա դու խեղճ ես բան։ Դե ասում եմ, ինչն է, եթե ապահովված եք, պարոն Ծառուկյան, մի վիրավորեք, ես ընդամենը հարցեր եմ տալիս։ Ես քեզ, ախ դու հարց տուր։ Ասում եմ, եթե ապահովված եք, ձեզ պետք է քաղաքական։ Ես կարամ այսօր դուրս գամ, այսօր հանգիստ չխառնվեմ, բայց սիրտս ցավում է, դու գնա գյուղերը, մարդկանց նայի, ինչ է կատարում գյուղում։ Խեղճ ու կրակ նստած, վարկերի տակ ճռալով, ժողովուրդը սահմանի վրա ներքին Գետաշենում, մարդը ուզում է սահմանի վրա տղայի համար տուն կառուցի, թույլ չեն տալի։ 1 միլիոն դրամ ուզում են, որ թույլ տան մարդ։ Դա հակառակ պետք է բացվի, գյուղը սահման պահողն է, աջիկ ջան։ Պետք է ով ուզում է գնա կառուցի, որ չդատարկվի, գյուղերը չդատարկվեն, հողերը մշակեն, մարդիկ ով եկավ, էլ ընդ գնացող չկա։ Սիրտս ցավում է, ես ասեցի, երևի դուք չեք լսել։ Ես այն մարդն եմ իմ ժողովրդի համար, ցանկացած ով դիմել ա չի մերժվել։ Ում ցանկ ում պետք է եղել, կարիք ա եղել, օգնել եմ, տվել եմ, նվիրել եմ, ու ես եթե մարդու դեմքին ժպիտ կա, ինձ լավ եմ զգում։ Ես ասեցի նոր բանի ժամանակ էլ ասեցի, փոքր ու միջին բիզնեսին պետք է հարկերից ազատեն։ Orange Mall-ը որ կառուցել եմ, դիմել են ինձ, սարքե տվել եմ, ասել եմ մի տարի վարձավճար մի վճարեք, ձեր ցավը տանեմ, կայացեք։ Կայացել են մի տարի, հետո դիմել են, պարոն Ծառուկյան ջան, դզվել ենք, որոշ պարկեր փակել ենք, որ մի տարի էլ երկարացնես, շատ լավ կլինի։ Ես մի տարվա տեղը 3 տարի, 2 տարի էլ ավելացրել եմ, 1000 հատ խանութ, ամեն խանութ 150-ից 200 հազար դրամ վարձավճար ա վճարում։ Մենակ մարդիկ որ լավ ապրեն, ասեն 1000 հատ խանութ մոտ 3 մարդ պետք է աշխատեն, ասենք 3000 ընտանիք է։ Գնացեք հարցրեք, կա այդպիսի մարդ, աղբեր աղբորը 3 ամիս անվճար չի տա։ Ամբողջ ժողովրդին, ասեմ 3 տարի գնացեք ձեր ցավը տանեմ։ Ապրեք, վայելեք, թող պարտքերը փակեք, ժպիտը գա ձեր դեմք։ Պարոն Ծառուկյան, հնարավոր է ձեր թեկնածուն վարչապետի կին լինի։ Ոչ։ Ինչի՞, երբ եք հայտարարելու, պարոն Ծառուկյան, օրը կարող եք գոնե ասել, երբ Թեկուզ ասում եմ, կանայք ավելի նվիրված, հավատարիմ, երբեք չէ կանանց նայել։ Ես խոսք եմ տվել, թույլտվությունը բերեք, դնենք, ասենք, մրցույթի տեսքը, ոնց պետք է լինի հայ կինը իր հագուկապով, իր տեսքով, մեծ, իմ համար դա մեծ պատիվ է։ Պարոն Ծառուկյան, երբ կհրապարակեք, երբ կհրապարակեք վարչապետի թեկնածուի ձեր անունը։ Ես ասեցի, Ձեր թեկնածուի անունը։ Ուրեմն երբ որ գա ժամանակը, անպայման կլինի։ Բայց այդ ժամանակը։ Ես շնորհակալություն, մտավախություն կա, Պարոն Ծառուկյան, Պարոն Ծառուկյան, հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում ենք արթնանալու։ Ես քեզ շատ հարգում եմ, քո հարցերին արդեն չորրորդը պատասխան, շնորհակալություն։ Որ հարգի, բայց կպատասխանեք։ Հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում ենք արթնանալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։